Մեկը հիվանդ էր։ Հիվանդ էի։ Տանն եմ եղել շատ վատ։ Մյուսը մոռացել է տեղամաս գնալ։ Մոռացել էի, որ ընտրությունա։ Ինչ անեմ, ներողություն։ Մոռացել էի։ Հաջորդ անգամ։ Մի քանիսը 3 խառն էին։ Ոչ։ Հարմար չի եղել։ Ոչ, չեմ մասնակցել։ Չեմ հասցրել ժամանակի առումով։ Ժամանակ չի եղել։ Ավելի քան 500,000 երևանցի, որ քվեարկելու իրավունք ուներ, 3 տեղամաս չի մտել, քվեատուփին չի մոտեցել։ Պաշտոնական տվյալով մասնակցությունը 28.46% է, երբևէ գրանցված ամենացածր մասնակցությունը։ Ամենապասիվը Էրեբունցիներն են, հետո Մալաթիա Սեբաստիա թաղամասում ապրողները, ապա Շենգավիցիները։ Չեն գնացի, չենք էլ ուզում գնանք։ Նստում են աթոռի կռվեն անում, այդեն ոչի բան չեն անում ժողովրդի համար։ Պասիվ էր, չգիտեմ, ես մտել եմ, մենակ ես եմ եղել ընտրողներից, մարդ չի եղել։ Կովկասի ինստիտուտի ավագ գիտաշխատող Հրանտ Միքայելյանի խոսքով Էրեբունի, Շենգավիթ, Մալաթիա հենց այն համայնքներն են, որ վերջին խորհրդարանական ընտրություններում բարձր տոկոս են ապահովել իշխանության համար։ Եթե մենք դիտարկենք որպես համատության համար 2021 թվականի հունիսի խորհրդարանական ընտրություններ եւ համատենքի միջվա արդյունքների հետ, ապա կտեսնենք, որ մասնակցության տոկոսը ամենացածրը հենց այն շրջաններում, որոնք քվեարկել են իշխանության օկտին այդ ժամանակ։ Փոխարեն նստ քաղաքագետի մասնակցության համեմատաբար բարձր ցուցանիշը ապահովել այն թաղամասերում, որտեղ համապետական ընտրությունների ժամանակ ընդդիմության ձայներն զգալի էին, այսինքն ընդդիմադիրները քվեարկելու գնացել են, իսկ իշխանությունից հիասթափված ավականու թեկնածուների ընդարձակ ցանկում համակրելի դեմք չեն գտել։ 3 ընդդիմադիր ուժերը, որոնք մինչև ընտրությունները հայտարել են, իհարկե դա էլ կարա փոխվի, բայց մինչև ընտրությունները հայտարել են, որ կոալիցիայի մաս չեն կազմելու, այսինքն հանրային ձայն Մայր Հայաստան ու Ազգային առաջընթաց, նրանց տոկոսը համեմատաբար ավելացել է։ Գնացել են, որ կպն չանցնի։ Հրանտ Միքայելյանի դիտարկմամբ Երևանյան ընտրությունները, որքան էլ քաղաքական են, կուսակցություններ են մրցապայքարում, միաժամանակ մեծ դեր ունեն թեկնածուները։ Տիգրան Ավինյանն ըստ նրա խարիզմատիկ դեմք չէ, բայց նրան ճանաչում են։ Գնացել եմ, Ավինյանին էլ ընտրել եմ։ Մարդկանց պասիվության գլխավոր պատճառը, քաղաքագետը վստահ է, իշխանության վարկանիշի անկումն է։ Մայիսի 18-ից 22-ի հատվածում Փաշինյանը մի քանի հայտարություն է արել Արցախի հետ կապված եւ այն հարցումները, որոնք ինձ հասանելի են, ցույց են տվել, որ իր վարկանիշը այդ ժամանակ, այսինքն վստահության վարկանիշը, այդ ժամանակ նվազել է 38-ից դեպի 19%։ Էրեբունու բնակիչ Կայանե Չոբանյանն ընտրելու գնացել է, փորձել է հարևաններին էլ համոզել։ Մի քանի հարևանի հարցրեցի, ասում է շատ են հիասթափված, չեն գնում ընտրության։ Ես էլ իրանց ասի, որ ինչ որ մեկին եթե չեք ուզում, գոնե գնացեք, անվավեր արեք։ Այս երկիրը մերն է լինելու, մենք պետք է որոշենք, ինքնահոսի չպիտի թողենք։ Ընտրությունն ավարտվել է, Տիկին Խաչանուշը դեռ հարցնում է. Ո՞ւմ ընտրեմ։ Հա, ո՞ւմ ընտրեմ։ Ընտրեցինք էլ սաղ կյանքաներս, ուր հասանք։ Ուր հասանք։ Նիկոլի համար սարեր ենք խոստանում, բայց ինչ արես մեր համար, ոչ մի բան։ Լրիվ հիասթափված եմ։ Մի կին, որ ներկայանալ չցանկացավ, քվեարկել է, բայց չքվեարկածներին հասկանում է։ Վստահություն չկա։ Ժողովուրդը ասում է, որ իրանք մեկա իրանց մարդը անցկացնելու են։ Վարչական ռեսուրս օգտագործվում է, ժողովուրդը դի տեսել է, դրա համար վստահությունը կորել է։ Երևանի 10%-ը որոշեց, ով պետք է լինի քաղաքապետը։ Տիկինանուշը քանդած ասֆալտն է ցույց տալիս, ահա ինչու չընտրեց որևէ մեկին։ Ես ճիշտ հոսացող եմ, չեմ գնացե։ Դե գնամ, չգնամ, նույնա, ոչինչ չի փոխվելու։ Գնամ որպես ինչ։ Մեկը նույնա լինելու, տալու են իրանք, ում որ իրանք ձեռը տալիս, վերջ։ Որովհետեւ ահա, հեսա փաստը դեմն է դա։ Արլենա Արզումանյանն ընտրել է եւ գիտի, թե ինչու չեն ընտրել իր թաղակիցները։ Դեմ պարզ էր, ով էր ընտրվելու, իմ համար դա նորություն չէր։ Խի դուք չգիտեք, որ ինձ եք հարցնում։